Հայաստանը ներքին գործերի նախարարության վաստիկանության շտաբի պետ Արմեն Մկրտչյանը, պարոն Մկրտչյանը կանխոփի այսօր վերկության ընթացքում ստացված ահազանգերի վերաբերյալ տեղեկատվությունը, ողջույն պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն։ Բարի երեկո, ողջույն հյուրանոցներ։ Երևան քաղաքի ավանդական ուղղությունների կիրառության օրը, ուղղան 00-ից մինչև ավարտը 20:00-ը, ընկած ժամանակահատվածում ոստիկանության զբոսաշրջություններում գրանցվել են 30 հաղորդում, որից 3-ը վերաբերել են հանցագործություններին, դրանք սահմանված կարգով վարվել են նախաքաղաքական մարմին, իրական մարմին դրանցից 2-ը վերաբերել են 1-ից ավելի անգամ այլ անձնական կիրառելու, իսկ 1-ը հեղինակային և առարկից իրավունքների խախտման։ Մնացած 27 հանցագործության հատկանիշներ արելին չպարունակող, սակայն ստուգման ենթակա այլ տեղեկությունները իրենց բնույթով մեծամասն վերաբերել են հնարավորություն այլ անձանց հաշվարկված դիմելու, ընտրացուցակում տվյալները ներառված չլինելու, ընտրացուցակում մահացածի տվյալների առկայությունը և այլն։ Ստուգման ենթակա նշված 27 հաղորդումները տեղեկություններով կատարում են ստուգումներ և արդյունքների մասին հայտնելու լրացուցիչ։ Նշեմ նաև, որ ստեղծված օպերատիվ շտաբի կողմից շարունակվելու են տեղեկատվական ուղղության աշխատանքները, նաև կետընտրական ժամանակահատվածում և արդյունքների մասին պետք է լրացուցիչ արդեն տեղեկացնեն ըստ բանաժեշտության։ Պարոն Մկրտչյան, շատ ահազանգներ եղան հակապված օտարերկրացիների հաշվառված լինելու հետ կապված, որ նրանք հաշվառված են ինչ-որ մոյկաներում, գերեզմանատներում, թունելներում, ձեր ուսումնասիրությունը ինչ է ցույց տվել և ինչ կերպ կբացատրեք, որ 100-ից ավել բնակիչներ նույն տեղում են հաշվառված և տարբեր ազգերի ներկայացուցիչներ են։ Եվ երկրորդ հարց ունեք վիճակագրություն, թե նախորդ ընտրությունների համեմատա ինչքան հաղորդումներ եք ստացել և տարբերությունը մոտավորապես ինչքան կլինեն։ Շնորհակալություն։ Այդուհանդերձ ձեր կողմից նշված հասանգերը ստուգման ուղում են, դրանցից որոշ մասին արդեն ստեղվել են պարզաբանումներ, իսկ մնացածով լրացուցիչ, ինչպես արդեն նշեցի, անհատաց կկատարվի։ Ինչ վերաբերվում է նախորդը Երևանի ավատանում ուղությունների հետ համեմատության այս ընդրությունները, ես հստակ այս պահին չեմ բերի թվեր, քանի որ ես նշեցի, որ ենթադրական ուղում նույնպես դերևս ստացվում են տեղեկություններ, բայց շեշտեմ, որ այս ընդրությունները որոշակի հաղորդումների իմաստով ավելի պասիվ են եղել, քան նախորդ ավատանում ընդրությունները։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ կենտրոնական ուղղական հանձնաժողովը դեռևս չի ամփոփել մասնակցության տվյալները, տվյալները կանխոփել 21:00-ին, այն կներկայացնի կենտրոնական ուղղական հանձնաժողովի նախագահը, իսկ մինչ այդ դուք հնգայիքի միջոցով կարող եք տեսնել ընտրատեղամասերի ուղիղ առարձակումները հաշվարկի գործընթացը։ Շնորհակալություն։